Բաց մարտական ընկերներին անհնար է մոռանալ, տարիներն ու տարածությունը չեն մթագնում հիշողությունը։ 1992 թվականին Ճարտար գյուղի մատույցներում հերոսաբար զոհվեց արտիկցի Միասնիկ Գասպարյանը, կամ ինչպես ռազմիդաշտում էին նրան կոչում Միրոն։ Միասնիկի մարտական ընկեր ուկրաինացի Սաշա Կուրեպինը տարիներ անց առաջին անգամ այցելել է Հայաստան, պատերազմում զոհված ընկերների շիրիմներին այցելելը իր հոգու պարտքն է համարում։ Страна родная их почетом встретит. Салаги. Пацаны, вы милые мои, никто вас в этой жизни не отметит. Отметят тех, кто у руля стоял, кто раздавал лишь обещания, а тем, кто жизнь на смерть в бою менял. Останутся одни воспоминания. Армения вам мать, Арцах отец родной. Կամավոր ռազմիդաշտ մեկնողների մեջ մեծ թիվ էին կազմում նաև ռուսներն ու ուկրաինացիները։ Սաշա Կուրեպինը նրանցից մեկն էր, ով եկավ Ղարաբաղ ու միացավ հայ կամավորներին։ Ստեպանակերտում ձևավորված հակատանկային գումարտակում ըստ ով ռուսներ կային, այնտեղ է ծառայել նաև Միրոն։ Օրինակ տեխնիկա ունենք, որը լիարժեք ոչ բոլորն էին կարում տիրապետեին, բայց իրանց մեջ կային մեխանիկ վարորդներ, որոնք լիարժեք կատարում են։ Սաշաներ Կուրեպին, Իլիաներ, Մոտրիչ, Ձիմա, Միրոներ և տարբեր գործողություններ էին կատարում։ Հանգիստ կարող են մտնել հակառակորդի թիկունք և կատարել ինչ-որ գործողություններ դուրս գալ։ Տղաները եկել են և տեղավորվել են Ճարտարում առաջին վաշտում, որ այդ վաշտի կազմում անընդհատ մասնակցում են մարտական գործողություն և արում են հետախուզություն։ Եվ օրից մի օր Դվալար գյուղ կա, փոքրիկ գյուղ, որտեղ դպրոցը վերարձել Զարոնոցի, տղաները մոտիկանում են, ասում են հնարավոր այնտեղից բերած տանք, բայց ասում են ոնց կարելի է մտնել Զորանոց, ասում են մենք ասում ենք գնացրենք, հետախուզենք, կարանք բերենք։ Ձիման, Միրոն և Իլյան գիշերը հարձակում են Զորանոցի վրա, նռնակներ են մտնում Զորանոցի վրա, նստում տանկերը, տանկը փախցնում բերում, որի համար էլ իրենք խրախուսվեցին Սերժ Սարգսյանի կողմից։ Միրոն իր ընկերների հետ ոչնչացրել է թշնամու տասնյակ ծանր հրետանային զին տեխնիկա։ Միրոյի ընկերների կատարած սխրանքները Սաշա Կուրեպինի հիշողության մեջ դեռ թարմ են։ Միրո, это, наверное, уникальный механик-водитель в каком плане? Я никогда не слышал и не знал, что в мире где-то есть механик-водитель БМП в офицерском звании. Сержантская должность. Вот фотография, я сейчас смотрел, там в армии служит. Сержант, механик-водитель. А почему Миро лейтенантом стал механиком водителем? Я вам расскажу сейчас. Он был сержантом запаса, там старшим сержантом вооруженных сил СССР. Да. Никто там звания никаких не носил, звездочек, кто их носил. Я что же не носил. Միասնիկին տանը սպասող ծնողներին 1992 թվականի նոյեմբերի 29-ին են հայտնում բոթը, որ Միրոն այլևս չկա, որ տեկորիս մորցավը կրկնապատկվում է, երբ որոշում է մարտի դաշտ մեկնել մյուս որդին։ 35-ը թվին մեն մենակ եղել եմ Ղարաբաղ, լսել եմ իմ տղի մասին, քայլել եմ իմ տղի ճանապարով, իմացել եմ, որ իմ տղեն լավ կրվող եղել ու եկել նստել եմ։ Դրանից հետո նոր ես հետո իմացա, որ իմ տղեն ինչպիսի գործողություններ է կատարել, որտեղից է տանկ բերել, ինչպես է ժողովրդին օգնել դուրս բերել։ Հպարտեմ, որ ես այդպիսի տղա եմ ունեցա, այն էլ երկու հատ, որ ես մեկին հողին էի հանձնում, մյուսը դարձյալ Ղարաբաղում էր։ Մի անգամ մայիս ամսին այցելեց, ինքը կարողացավ ինչ որ մի գործողության լավ բանի համար իրան ուղարկել էին տուն երկու օրով ընդամենը, որ եկավ միասնիկ էս մեզի այնպիսի լիցքավորեց, այնպիսի էներգիա մեզ հաղորդեց, որ հայրենասիրական պա իհարկե ժամանակ որոշ տարիքային պահով նույնպես փոքր էի, չէի հասկանում այդ կարգին, որ ասեց ախպերս, պրոստը ստեղ ճիշտ է, մաման է կողքս, բան սրդացավանք հենց իրենն է, բայց ապճան չեն հասկանում, որ այնտեղ շատ մայրերին ճղսած մորտում են, երեխաներին են մորտում, մեր հայրենի հողը ազատագրելը պետք է։ Սաշայի, Միրոյի ու նրանց ռուս ընկերների կատարած հերոսությունների մասին իմացել են միայն մարտական ընկերները, իսկ 2010 թվականին նկարահանվեց Աննա Թովմասյանի հեղինակած «Կամավորը» ֆիլմը, որը ներկայացնում է Միրոյի ու ընկերների սխրանքը։ Ֆիլմի շնորհիվ են գտել Սաշա Կուրեպինին, ով Հայաստանից հեռացել էր 1995 թվին և նրանից որևէ լուր չկար։ Հայ ընտանիք, ովքեր ապրում են Ուկրաինայում, տեսնում են պատահաբար ֆիլմը և այնտեղ ընդամենը ինֆորմացիա է տրվում, որ Ալեքսանդր Կուրեպինը տղաների հրամանատարն էր և նրանք միշտ միասին էին, ընդամենը մի նախադասություն և մի ինտերնետից վերցրած շատ խավար նկար։ Եվ իրենք ճանաչում են ու զարմանում են, որ այս մարդը 8 տարի ապրում է մեր կողքին, երբեք չի ասել, որ ես Արցախում կրվել եմ, ես այսքան օգուտ եմ տվել, այսքան տեխնիկա եմ, ոչնչացրել թշնամու տանկեր, բեռնատար մեքենաներ, էլ չեմ ասում մարդկային ուժեր։
Արցախյան հերոսամարտում տարած հաղթանակը դանայում Միրոյի ու իր ուրուս ընկերների շնորհիվ էր, ովքեր նահատակվեցին, բայց նրանցից քչերի հերոսությունները նաժանի գնահատականի արժանացել։